Ադրբեջանի խորհրդարանական պատվիրակությունը չի մասնակցի Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի 12-րդ լիագումար նիստին, որը տեղի կունենա հոկտեմբերի 28-ից 30-ը Երևանում։ Այս մասին ադրբեջանական ԱՊԱ-ին հայտնել է Եվրանեստում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Թահիր Միրկիշիլին, ընդգծելով, որ որոշումը կապված չէ այն փաստի հետ, որ միջոցառումը անցկացվում է Հայաստանում։ Եվրախորհրդարանի փաստաթղթերը եւ հայտարարությունները ըստ ադրբեջանական պատվիրակության ղեկավարի հակասում են Ադրբեջանի ինքնիշխանությանը եւ տարածքային ամբողջականությանը։ Այս հայտարարությունները նաեւ չեն աջակցում տարածաշրջանում Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության գործընթացին։ Հակառակը, տարածաշրջանում թշնամանքի շարունակմամբ շահագրգռված ուժերի ջրաղացին ջուր են լցնում։ Օգոստոսին Վաշինգտոնում Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետի միջև կայացած խաղաղության հանդիպումից հետո Եվրախորհրդարանի ոչ կառուցողական հայտարարությունը կրկին խաթարեց ադրբեջանական պատվիրակության վստահությունը Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի շրջանակում այս կազմակերպության հետ համագործակցության օգուտների նկատմամբ։ Եվրախորհրդարանը օգոստոսի 11-ի հայտարարությամբ բարձր էր գնահատել Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների վճռականությունը վերջ դնելու երկարատև հակամարտությանը, ինչպես նաեւ Միացյալ Նահանգների նշանակալի ներդրումը նման դրական արդյունքների հասնելու գործում։ Եվրախորհրդարանը հայտարարությունը եզրափակել էր վստահությամբ, որ այս մոտեցումը կնպաստի սահմանազատման գործընթացում հետագա առաջընթացին եւ մոտ ապագայում Ադրբեջանի զինված ուժերի լիակատար դուրսբերմանը Հայաստանի տարածքից։ Կառույցը նաեւ ընդգծել էր Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների եւ տեղահանված Ղարաբաղի հայերի չլուծված խնդիրների կարգավորման անհրաժեշտությունը։ 40 gün 45 gün daha kazanıp pisliklerini temizlemek için Թուրքիայի դատարանը նոր կալանքի որոշում է կայացրել Ստամբուլի բանտարկված քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուի նկատմամբ քաղաքական լրտեսության կասկածանքով։ Որոշ վերլուծաբաններ նշել են, թե նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի գլխավոր քաղաքական մրցակցի դեմ ձեռնարկված այս քայլը կարող է հանգեցնել նրան, որ պետությունը վերահսկողություն ստանձնի Ստամբուլի քաղաքապետարանի նկատմամբ։ Իմամօղլուն բանտում է մարտից կոռուպցիային առնչվող առանձին մեղադրանքներով։ Հուլիսին էլ նրան մեղադրանք առաջադրվեց Ստամբուլի գլխավոր դատախազին վիրավորելու եւ սպառնալու համար։ Ստամբուլի քաղաքապետը չի ընդունում մեղադրանքները։ Անադոլու պետական գործակալությունը հայտնել է, որ Ստամբուլի դատարանը գիշերը ձերբակալման որոշում է կայացրել Իմամօղլուի եւ եւս երկու անձանց, այդ թվում Տելեվան հեռուստաալիքի գլխավոր խմբագիր Մերդան Յաննարդաղի նկատմամբ։ Չեռնոգորիայի ոստիկանությունը ձերբակալել է տասնյակ թուրք եւ ադրբեջանցի քաղաքացիների։ Սա հաջորդում է շաբաթվա վերջին տեղի ունեցած մի միջադեպի, երբ մայրաքաղաք Պոդգորիցայում մի խումբ թուրքեր Չեռնոգորիայի քաղաքացու էին դանակահարել, տղամարդու կյանքին վտանգ չի սպառնում։ Մինչ նախագահ Միլատովիչը հանդարտության կոչ է անում, վարչապետ Սպաջիչը հայտարարել է, որ իր կառավարությունը ժամանակավորապես կդադարեցնի Թուրքիայի քաղաքացիների համար ազատ վիզային ռեժիմը։ Ոստիկանությունը դանակահարության միջադեպին մասնակցելու կասկածանքով ձերբակալել է երկու անձի՝ թուրքի եւ ադրբեջանցու, ինչպես նաեւ եւս 45 թուրքերի եւ ադրբեջանցիների, որոնք կասկածվում են օրինական բնակության փաստաթղթեր չունենալու մեջ։ Փարիզում այսօրվանից 10 հոգու գործով լսումներ են սկսել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի տիկնոջը Բրիջիտ Մակրոնին սեքսիստական կիբերհետապնդումների ենթարկելու, նրա գենդերային պատկանելությունը կասկածի ենթարկելու մեղադրանքներով։ Ֆրանսիայի առաջին տիկինը ըստ Ֆրանս Պրեսի թղթակցի լսումներին ներկա չի եղել։